Հուսով ենք, որ պատմության աղբանոց ենք ուղարկելու քաղաքացիական պայմանագրին եւ նրան կցվածներին։ Ինչ է արել Նիկոլ Փաշինյանը։ Նախ թաքնվել է, չի մասնակցում ընտրություններին, որովհետև ասելիք չունի, արածը ցույց տալու բան չունի, որովհետև հասկանում են, որ իրենք գերցածր վարկանիշ ունեն։ Փորձել են դիմել աճպարարության։ Խոյ համայնքը գողացել են Խոյ բնակիչներից, գործնականում լուծարել են Խոյ համայնքը եւ արհեստականորեն միացրել են Վաղարշապատին այն հաշվարկով, որ իբր Խոյից կարողանալու են մեծ ձայներ։